Շադրությամբ նայում էի Սերժ Սարգսյանի հարցազրույցը հատկապես արտաքին գործընթացների հետ կապված Լեռնային Ղարաբաղի հակամարտության շուրջ բանակցային գործընթացի հետ կապված եւ արձանագրեցի հատկապես մի շարք մեղադրանքներ ձեր եւ ձեր իշխանության ուղղությամբ բանակցային գործընթացը խաթարելու, տապալելու, այն անհասկանալի դարձնելու մասով, մասնավորաբար, երբ ներկայացվում էր մադրիդյան սկզբունքների շուրջ տեղի ունեցող բանակցային գործընթացները, բերվեց մի հիմնավորում, ըստ որի տարվում էր այն գիծը, որն ապահովելու էր, երբևէ, հավանաբար ապահովելու էր աստիճանաբար 5+2, 7 մի խոսքով շրջանների վերադարձ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, Արցախի Հանրապետության կարգավիճակի հստակեցման եւ միջազգայինորեն ամրագրված անվտանգության երաշխիքների ապահովման դիմաց։ Ձեր իշխանության գալուց հետո բանակցային գործընթացը, ինչպես հիմնավորում էր Սերժ Սարգսյանը, ներկայացնում է, ուրեմն մի քանի անգամ դեկլարատիվ մակարդակի համենայնիվս փոփոխությունների ենթարկվեց, դարձավ անհասկանալի, որի արդյունքում տեղի ունեցավ այնինչ տեղի ունեցավ ազգային եւ պետական ողբերգություն։ Այստեղ իհարկե ես հարց ունեմ, բայց եթե ամեն ինչ գնում էր այդ ուղղությամբ, բայց ինչու չգնաց եւ ինչու դարձավ այնպես, որ վերջը եկավ ձեր իշխանությունը ու ունեցանք այն ինչ որ ունենք, բայց դե հիմա ունենք այն ինչ որ ունենք, խնդրում եմ ձեր մեկնաբանությունները, ինչու խաթարվեց բանակցային գործընթացը ողբերգություն բերելով մեր երկրին։ Շնորհակալ եմ, պարոն Ալիխանյան, հարցի համար եւ եթե անկեղծ ասեմ, կարծում եմ, որ մերժվածի հարցազրույցը շատ լավ առիթ եւ հնարավորություն է, որպեսզի մենք բանակցային բովանդակության նոր շերտեր բացենք, որը նախկինում բացելու հարցում ունենք որոշակի սահմանափակումներ։ Գիտեք, ձեր նշած անձը իր հարցազրույցում խոսելով Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ապագա ճշգրտման մասին, որը պիտի նախատեսվեր բանակցային գործընթացում, օգտագործեց Լեռնային Ղարաբաղի բնակչություն հասկացությունը։ Ես իհարկե հիմա վստահ չեմ, ես չգիտեմ, օրինակ նախկինում այս եզրույթը օգտագործվել է, թե չէ, Լեռնային Ղարաբաղի բնակչություն։ Բայց ես կարծեմ նախորդ իմ այստեղ ունեցած ելույթում այդ թեմային մի փոքր անդրադարձել եմ եւ ենթադրում եմ, որ ռեակցիան այդտեղից է եւ երբ որ կանցնեն տարիներ եւ կբացվեն բանակցային որոշակի փաստաթղթեր, մենք բոլորս կիմանանք, որ ժամանակին Սերժ Սարգսյանը միջնորդների նամակ է գրել, որից մենք իմանում ենք, որ նա որոշակի մտահոգություն ունի, թե ենթադրվող հանրաքվեի իմաստով, որը ես ասել եմ, նշված չէ, թե որտեղ պիտի տեղի ունենա, բայց նշված է, որ Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչության ազատ կամ արտահայտման հնարավորություն պիտի լինի, այհա կանցնեն տարիներ եւ մենք կտեսնենք, որ Սերժ Սարգսյանը ունի որոշակի մտահոգություն, թե ինչքան ադրբեջանցի է այս իմաստով համարվելու Լեռնային Ղարաբաղի բնակիչ։ Ինչքան ադրբեջանցի։ Բայց ես հիմա այս միտքը այստեղ ուզում եմ վերջակետ դնել, միջակետ դնել եւ շարունակել։ Այս փաստից մենք իմանում ենք, որ այդ պոտենցիալ հանրաքվեին պետք է մասնակցեն նաև Լեռնային Ղարաբաղի բնակիչ ադրբեջանցիներ։ Հարց. Լեռնային ադրբեջանցիների Լեռնային Ղարաբաղի բնակիչ լինելու համար պետք է բնակվել Լեռնային Ղարաբաղում, չէ՞։ Որտեղ ասում ենք Լեռնային Ղարաբաղի բնակիչ, շարունակում է Լեռնային Ղարաբաղում բնակվող։ Հարց. Լեռնային Ղարաբաղի ես չեմ անդրադառնում այդ թեմային, թե քանի հոգի են իրենք, ինչքան թվականակի մասին, ուրիշ հարց եմ դնում։ Ասում եմ Լեռնային Ղարաբաղի բնակիչ ադրբեջանցիները ըստ Սերժ Սարգսյանի հղման, իրենք Լեռնային Ղարաբաղում որտեղ պետք է բնակվեին, որտեղ եթե իրենք բնակիչ են, իրենք պետք է որևէ տեղ բնակվեն։ Եվ ես ուզում եմ այս առումով շնորհակալություն հայտնել
հույս ունեմ ճիշտ կհասկանաք մերժվածին, որ այս առիթը տվեց, որովհետև երբ որ ես ամիսներ առաջ խոսում էի Շուշիի մասին, ասում էին, էլի կրկնվում է, որ չի եղել այդպիսի հարց, երբեք բանակցային գործընթացում հարց Լեռնային Ղարաբաղի ադրբեջանցի ազգության բնակիչները որտեղ պետք է բնակվեին։ Հույս ունեմ բոլորս հասկանում ենք այս հարցի պատասխանը։ Չնայած իմ ժամանակը սպառվել է, ես պիտի խնդրեմ եւս երկու խնդրի անդրադառնալ։ Միտքը առաջ տարվում, որ ես գիտեի, որ եթե բանակցողը փոխվի, բանակցության տրամաբանությունը նույնպես կփոխվի։ Սա ես ուզում եմ ձեզ եւս մի նորության մասին ասել։ Կանցնեն տարիներ եւ կբացվի բանակցային գործընթացի փաստաթղթերի բովանդակությունը եւ մենք կպարզենք, որ բանակցային բովանդակությունը փոխվել է, ծռվել է 2015 թվականի աշնանը 2016 թվականի ձմռանը, եթե Սերժ Սարգսյանը որոշել է, որ ինքը պետքա բացահայտումներ անի, թող բարի լինի պատմել մարդկանց 2015 թվականի աշնան եւ 2016 թվականի ձմռան իրադարձություններին։ Ուշադրություն դարձնենք 2015 թվականի աշնան եւ 2016 թվականի ձմռան, որից հետո եկել է 2016 թվականի գարունը եւ եղել է ապրիլի 2։ Այդ բանակցային բովանդակությունը փոխվել է հենց այդ ժամանակ եւ դա ապացուցող փաստաթղթեր կան, փաստաթղթեր, բանակցությունների արձանագրություններ կան, որոնց հետ ես աշխատել եմ այդ թղթերի հետ 2018 թվականին վարչապետի պաշտոնը ստանձնելուց հետո։ Հաջորդը Սերժ Սարգսյանն ասում է, որ մենք ուզում ենք, որ Լեռնային Ղարաբաղ հարցը կարգավորվի խաղաղ եղանակով։ Հարց, իսկ Ադրբեջանը ուզում էր դա արդյոք։ Չէ որ ինքը մերժված է 2017 թվականին իր տված հարցազրույցում, որ ես նախորդ անգամ այս ամբիոնից հրապարակեցի, ասում է, որ ապրիլյան պատերազմը նշանակում է, որ Ադրբեջանը հրաժարվում է Ղարաբաղը հարցը լուծել մադրիդյան սկզբունքների շրջանակներում։ Ինչա մադրիդյան սկզբունքները երկու խնդիր կա. հանրաքվե եւ միջանկյալ կարգավիճակ։ Հրաժարվել մադրիդյան սկզբունքներից նշանակում է հրաժարվել հանրաքվեից եւ միջանկյալ կարգավիճակից։ Բայց այստեղ ծագում է ամենասկզբունքային հարցը։ Իսկ 2015 թվականի աշնանը եւ 2016 թվականի ձմռանը կարող է պարզվի, որ միջնորդները սկսեցին պաշտպանել Ադրբեջանի դիրքորոշումը եւ մադրիդյան սկզբունքները իրականում միայն ցուցանակ էին, որի ներքո տեղի են ունենում ուրիշ պրոցեսներ։ 5+2-ի մասին 5+2 եկեք խոստովանենք, որ այդպիսի հնարավորություն ըստ էության երբեք չի եղել, որովհետև դեռևս 2016 թվականին իր տված հարցազրույցում Սերժ Սարգսյանը խոսում է 7 շրջանների մասին։ Ինքը ասում է, որ հայկական կողմը ասում էր, մենք թողնում ենք 7 շրջանները, 7, իսկ ադրբեջանական կողմը ասում էր ոչ։ Ես չի ուզում այսքան բան անել, բայց եթե խոսքը ասել է դրան, 5+2-ը հետևյալն է, այն երկուսը բանակցային հազար ներողություն այդ բառը օգտագործելու համար, բայց բանակցային, այսպես ասած, պաշարն է, որ հետագայում երբ որ պրոցեսը անցնի անդառնալիության կետը,
Այդ երկուսը նրա համարն է, որ տարբեր փուլերում կողմերի համար գործընթացը կամ գործարքը դարձվի ավել կամ պակաս գրավիչ։ Եվ իհարկե ես այս կարճ ժամանակաշրջանում չէի կարող ամբողջին անդրադառնալ, բայց ես շատ ուրախ եմ եւ իրոք շնորհակալ եմ, որ այդ հարցը բարձրացրեցիք, որովհետեւ ասում եմ, ամեն նման հարցազրույց մեզ առիթ է տալու եւ դա շատ լավ է, որպեսզի մենք ավելի շերտեր բացենք, որովհետեւ այս դեպքում ինչու է կարեւոր մենք մեր նախաձեռնությամբ դա չենք կարող անել առավել մեծ ծավալներով, բայց այսպիսի հնարավորությունները մեզ համար օգտակար են կարծում եմ։ Արձագանք պարոն։ Այսինքն ստացվում է ինչ, որ բանակցություններն ըստ էության ես ճիշտ հասկացա, գնում էին հետևյալ ճանապարհով, զիջում դրա դիմաց հանրաքվե, որին կարող էին մասնակցել ադրբեջանցիներ, որոնք տեղակայված էին օրինակ Բաքվի արվարձաններում կամ չգիտեմ որտեղ համայն կոչվածը եւ այլն, եւ այդ հանրաքվեի արդյունքները կարող էին լինել Աստված մեր արածը համապատասխան հետևանքով, չեմ էլ ուզում հնչեցնել ոնց է, դրա մասին է խոսքը գնում եւ եթե այդպես է, բա հետո ձեր օրոք ինչ փոփոխություն է մտցվել այդ իմաստով։ Այսինքն եղել է բանակցություն, որտեղ էս իշխանությունը, ձեր իշխանությունը ասել է ոչ, մենք չենք գնալու այդպիսի հանրաքվեի, եթե դա ամրագրված էր, եթե դա կա ընդհանրապես։ Պարոն Երեխանյան, տեսեք, ես ինչ էի ասում։ Շնորհակալություն նաև ձեր հարցի երկրորդ մասին, որովհետև հիմա դուք հնարավորություն եք տալիս, որ մի շերտել բացել։ Հիմա տեսեք, հայկական կողմը ասել է, որ մենք 7 շրջանները հանձնում ենք։ Ադրբեջանն ասել է ոչ։ Հայկական կողմը ասել է, որ մենք ընդունում ենք, որ Լեռնային Ղարաբաղի ամբողջ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտման հարցում պետք է մասնակցի Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչությունը, որի մեջ մտնում են նաև ադրբեջանցիներ։ Ադրբեջանը էլի ասել ոչ։ Ադրբեջանը ամեն ինչին ասել է ոչ, գիտեք, պատերազմի ընթացքում ես մի քանի անգամ հարցազրույց եմ տվել, ասել եմ ցանկացած բան, որին համաձայն է Հայաստանը, բանակցությունների երկար ծանր ու թեթև անելու, ինչ ամենավատ տարբերակը, որին համաձայն է Հայաստանը, հաջորդ պահին Ադրբեջանը դրան այլևս համաձայն չի, ինքը ուզում է ավելին։ Եվ բանակցությունների մասին ախր այս ամբիոնից 2018 թվականի ապրիլի 17-ին ձեր նշած անձը ինքը ասել է բանակցային գործընթացը լավատեսություն չի ներշնչում։ Ավելի ճիշտ բանակցային գործընթացը կանգնած է, որովհետև բանակցությունների արդյունքներից Ադրբեջանի ղեկավարության ակնկալիքները անիրատեսական են եւ անընդունելի մեզ համար։ Մի արձանագրում, երկրորդ արձանագրումը, որ արել է այս ամբիոնից, ես նախորդ անգամ մեջ բերել եմ դա։ Արել է հետեւյալը, որ այլևս բառին ես նախորդ անգամ էլ ուշադրություն հրավիրեցի։ Այլևս գոնե շատ տևական ժամանակ մենք չպետք է հույսեր փայփայենք, որ Ադրբեջանի ղեկավարությունը կթողնի իր ուխտադրուժ, թե չգիտեմ ինչ դիրքորոշում Ղարաբաղի հարցը ուժով լուծելու համար։ Այս ամբիոնից Սերժ Սարգսյանը հայտարարել է բանակցային գործընթացի ձախողման եւ պատերազմի տրամաբանության մեկնարկի մասին 2018 թվականի ապրիլի 17-ին այդ վիդեոները, այսինքն բոլորս մտածում ենք, որ X պահից առաջ ոչ մեկ ոչ մի բան չի հիշում։ Այդ բայց այդ եմ ասում եմ, բա հարց տվեցի, չէ՞, ասում եմ մենք ուզում ենք խաղաղ լուծել Ղարաբաղի հարցը։ Այս սենց պետք է լուծվեր, այս սենց պետք է լուծ։ Իսկ ով էր։ Իսկ Ադրբեջանը դրան համաձայն էր։ Իսկ համանախագահ միջնորդները կարող է Ադրբեջանի անհամաձայնության հետ համաձայն էին։ Ասում եմ 2015 թվականի աշնանը ի՞նչ է տեղի ունեցել։ 2016 թվականի հունվարի 23-ին ի՞նչ է տեղի ունեցել։ Ու 2016 թվականի ապրիլի 2-ին ինչ է տեղի ունեցել։
Բայց այն ժամանակ էլի ասում, բա պատերազմ կանխեիք, բան չի չեք կանխե։ Եվ որ ասում է Սերժ Սարգսյանը փորձում է ցույց տալ 2018 թվականից հետո բանակցությունների տրամաբանության մեջ փոփոխություն տեղի ունեցել։ Ոչ, դա տեղի է ունեցել 2015-ին եւ 2016-ին։ Եվ այդ մասին Սերժ Սարգսյանը ինքը խոսել է ասելով, որ ապրիլյան պատերազմը նշանակում է մեկ բան, որ Ադրբեջանը հրաժարվում է Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորումից մադրիդյան սկզբունքների շրջանակում։ Եվ ես ասում եմ, մադրիդյան սկզբունքներում երկու բան կա։ Այս համատեքստում որ կարևոր է։ Մեկը միջանկյալ կարգավիճակն է, մյուսը կարգավիճակի որոշումը հանրաքվեի միջոցով։ Այս երկուսից 2010 պատերազմը ապրիլյան դրա համար ա եղել։ Եվ ասում եմ ինչ որ ես ասում եմ, հիմա կա մեկնաբանություն, չէ, որ չէ ճիշտ չես մեկնաբանում, սխալ ես, ասում եմ կանցնի ժամանակ, բանակցային թղթերը կգաղտնազերծվեն, եւ դուք բոլորդ այդ բանը փաստաթղթային կտեսնեք։ Ասում են փաստաթղթեր կհրապարակենք։ Թող հրապարակեն, ինչի չեն հրապարակում։ Թող հրապարակեն, լավ առիթ կտան, մենք էլ կհրապարակենք։